Ես ուզում եմ հիշեցնել, որ քաղաքացիական պայմանագիրը մինիմալ թվով ձայներ է ապահովել, որպեսզի պարոն Վարդևանյանը ընտրվի, քանի որ իրավիճակն այնպիսին էր, որ եթե քաղաքացիական պայմանագիրը այդ 13 ձայները չտար, պարոն Վարդևանյանը չէր ընտրվի։ Եվ սա չնայած այն փաստին, որ ընդդիմադիր խմբակցությունները չեն քվեարկվել մեծամասնության թեկնածուներին, եւ սա ամենևին չի նշանակում, որ պարոն Վարդևանյանը ավելի կոնսենսուսային թեկնածու էր։ Սա ընդամենը նշանակում է, որ մեծամասնությունը համարել է, որ Սահմանադրությամբ ամրագրված այն փաստը, որ Ազգային ժողովի նախագահի տեղակալներից մեկը պետք է լինի ընդդիմության ներկայացուցիչ, պետք է ապահովել անկախ մեր քաղաքական տարաձայնություններից, որոնք գործում են։ Իսկ ձեր ելույթը վարման կարգի հետ ընդհանրապես կապ չուներ, պարոն Ղազարյան։ Խնդրում եմ չշարաշահել վարման կարգի վերաբերյալ ելույթները։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։